Լոռու մարզի Շահումյանի միջնակարգ դպրոցում հերթական բաց դասներ 11-րդ դասարանի դասվար հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Ռիտա Հարությունյանն ավանդույթ է դարձրել։ Յուրաքանչյուր թեման ուսումնասիրելուց հետո անպայման ներկանալ ամփոփիչ դասով։ Այս անգամ հեղինակը Հովհաննես Թումանյանն էր, գործ Անուշը։ Հազար 890 թվականին լույս տեսավ Անուշի առաջին տարբերակը, այնուհետև 1904 թվականին վերահրատարակվեց և միտք խացավ այն վերածել օպերայի։ Կոմիտասի Եղիշե Պետրոսյանի փորձերից հետո Անուշը որպես օպերա ներկայացրեց նաև Արմեն Տիգրանյանը։ Հայբեմը ունեցել է Անուշի թվով 120 դերակատար։ 1912 թվականից սկսած Անուշը ներկայացել է ոչ միայն հայրենիքում, այլ նաև օտարբեմերում։ Այսօր Անուշին մարմնավորեց ևս մեկը՝ Շահումյանի միջնակարգ դպրոցի 11-րդ դասարանի աշակերտուհին։ Այդ Հարությունյանը վերջերս մասնակցել է Եղիշե Չարենցի 115-ամյակին նվիրված ասմունքի փառատոնին, հասնելով հանրապետական փուլ, վերադարձել է հաղթանակած։ Թեմադրություն կազմակերպելու որոշմանը ներկա չի եղել, հետո միայն իմացել է, որ հենց ինքն է մարմնավորելու Թումանյանի Անուշին։ Փոքր էր հանդիսատեսը, դրա համար համարձակվեցի Անուշ, եթե ասենք ինչ-որ ավելի ոչ դպրոցի մասշտաբով չլիներ, հա, դրսում լիներ, այդ ժամանակ չգիտեմ, երևի հաստատ շատ կպարապեի նոր հանդես կգայի Անուշի դերով։ Ինձ դերը հենց շատ դուր է եկել, շատ եմ սիրում։ Այդ այի պատկերացումներում Թումանյանի Անուշը անչափ գեղեցիկ է, ու թե ինչքանով կարողացավ մարմնավորել դժբախտ Անուշին, թողնում է հանդիսատեսի դատին։ Միայն ավելացնում է, որ ամենախիստ գնահատականը հենց ինքն է ստանում, յուրաքանչյուր բեմադրությունից հետո ինքն իրենից դժգոհ է մնում։ Անուշին մենակ չէին թողել համատասարանցիները։ Միջոցառման ողջ ընթացքում լորվա շունչն էր, նահապետական գյուղը, համբարձման գիշերը, Անուշի ու Սարոյի սերն ու ապրումները, կոխի տեսարանը, ի վերջո հերոսուհու խելագարությունն ու ողբերգական մահը։ Երբ ներկա ես գտնվում ես քան մոտ ու ես քան հուզումնալից է լինում միջավայրը, անկախ ինձնից հուզվել է ինչպես բոլոր գտնվողները ու շատ տպավորված է, ինձ թվում է սա դեռ շատ կմնա իմ հիշողության մեջ որպես Անուշ։ Ես ուղղակի հիացած եմ այդայի խաղով։ Ամեն անգամ 4 անգամ փորձել եմ, 4 անգամ լաց եմ եղել։ Դա նշանակում է, որ նա կայացած արդեն չեմ նաև այսպես վախենում այդ խոսքը ասելուց, կարծես վարպետ դերակատար լիներ։ Միջոցառման ավարտին հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Ռիտա Հարությունյանը շնորհալի աշակերտներից մի քանիսին գիտելիքի շտեմարաններ է հանձնում, եւս մեկ անգամ վստահ լինելով, որ հայ բեմն այսուհետ ունի եւս մեկ Անուշ։ Անահիտ Կարապետյան, Վազգեն Մինասյան, Մոլորակ։